Խոսնականը 44 օրյա պատերազմի ավարտից հետո ամենօրյա ռեժիմով աշխատում ենք Արցախում բնականոն կյանքը վերականգնելու ուղղությամբ եւ կարող եմ արձանագրել, որ այս ընթացքում լայնածավալ ծրագրեր ենք իրականացրել իրար հետ. Արդեն մեր համատեղ ծրագրերը մի քանի տասնյակ միլիարդ դրամի ծրագրեր ենք իրականացրել եւ շատ կարեւոր է նաեւ այն որոշումը, որ մենք կայացրեցինք կապված Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով Արցախում 110 միլիարդ դրամի ծրագիր իրականացնելու համար բնականաշինության եւ ենթակառուցվածքների վստահության. Այդ ծրագիրը 3 տարվա ընթացքում կյանքի կոչելու պարագայում կստացվի, որ այս ծրագիրը մինչև այժմ Արցախում իրականացված բոլոր ծրագրերի հետ համադրելի, համեմատելի ծրագիր է, եթե ոչ մի փոքր լավել։ Ուզում եմ ֆիքսել, նշել, կրկնել, որ այո, մենք ոչ միայն պատերազմի ժամանակ, այլ այդ պատերազմի ժամանակահատվածում այս ցանցասոցիալական իրավիճակում ամենօրյա ռեժիմով ենք աշխատել եւ մեզ հաջողվել է ոչ միայն լուծել առաջին կարևոր սոցիալական ծրագրերը, այլ նաեւ հստակ մշակել մեր ամենօրյա ապագայի ծառայողված։ Նշեմ այդ առումով, որ բավարարված եմ արդեն այն, ինչ մենք միասին քննարկել ենք եւ արդեն հաստատ թղթավորվում երկյանքի կոչում զուգահեռ։